Grand Candy-ի սենդվիչ պահպաղակի մեջ հայտնաբերվել է աղիքային ցուպիկ։ Ինչպես տեղեկացավ Ավրորա Նյուզը, այս մասին հայտնում են Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնից, որը նկատի ունենալով պահպաղակի վաճառքի սեզոնային ակտիվացումը վերահսկողություն է սկսել պահպաղակի արտադրություններում։ Grand Candy ընկերության արտադրության սենդվիչ վանիլային պլոմբիր շոկոլադե թխվածքաբլիթով, սենդվիչ շոկոլադե պլոմբիր շոկոլադե թխվածքաբլիթով, պլոմբիր վանիլային, սեր պլոմբիր սերուցքով ջնարակապատ, պլոմբիր շոկոլադե կաթնայուղով պահպաղակների նմուշներն օրենսդրությամբ սահմանված նորմերին չեն համապատասխանել մանրէաբանական աղիքային ցուպիկի խմբի մանրէներ, իսկ վերջին նմուշը նաև մեզոֆիլ աերոբ ֆակուլտատիվ անաերոբ մանրէներ ցուցանիշներով։ Կաթնայուղի փոխարինիչով ընտանեկան շոկոլադե, ընտանեկան վանիլային, էսկիմո շոկոլադե ջնարակապատ, էսկիմո վանիլային ջնարակապատ պահպաղակները օրենսդրությամբ սահմանված նորմերին չեն համապատասխանել կաթնայուղի զանգվածային մաս և մանրէաբանական աղիքային ցուպիկի խմբի մանրէներ, իսկ առաջին երկու նմուշները նաև մեզոֆիլ աերոբ ֆակուլտատիվ անաերոբ մանրէներ ցուցանիշներով։ Ընկերության արտադրական գործունեության առանձին գործառույթը կասեցվել է, սահմանվել է հայտնաբերված խախտումները վերացնելու ժամկետ։ Տվյալ արտադրատեսակների համար կտրվեն իրացումն արգելելու, շուկայից հետ կանչելու, ոչնչացնելու կամ օգտահանելու կարգադրագրեր։